Լրատվական ռադիոն եք դուք լսում կամ դիտում, հարցելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ սկսում ենք <th> արմուղեղով հաղորդումը առաջին խոսափողի մոտ։ Այսօր հյուրընկալել եմ բժ բժիշկ Հայկ Մանասյանին երկրորդ խոսափողի մոտ Մոնիկա Մամյանակ աշխատի։ Ողջունում եմ ձեզ մեր տաղավարում, շնորհակալ եմ որ այստեղ եք։ Ինչտար օրինակ է որ բժիշկի մասնագետի հետ ներքաղաղական հարցեր են քննարկելու, բայց ամեն դեպքում հետաքրքիր կարծում եմ կստացվի։ Բան Մանասյան, անդիմությունը կարծես թե ինչ որ ճափով սահմանապակեց է շարժումը, ինչ որ հังցուցալուծման եկա վրաններ արդեն հավաքում են, եթե այս 44-45 օրը ամփոփենք։ Ինչ նպատակներ դրվեցին եւ ինչ նպատակներ իրականում հնարավոր եղավ իրականացնել տեսեք ես միշտ նման հարցերին նայում եմ ավելի գլոբալ եւ խոսում եմ հանդես եմ գալիս որ ոչ թե որպես մասնագետ քաղաքագետ կամ էքսպերտ վերլուծաբան այլ որպես քաղաքացի ակտիվ քաղաքացի հա միջինից ավելի ակտիվ քաղաքացի դրա համար այս դեպքում մասնակիտությունը առանձնակի է ականջի եւ հիմա էլ կնայ հանդես գամ որպես այդպեսին ողրապես միշտ նայում եմ մի փոքր ավելի ընդգրկուն։ Ճիշտ այնպես, ինչպես ի մասնագիտության մեջ է, հա, Չ չի կարելի մի սիմպտոմի վրա կամ մի դրսևորման վրա սևեռվել, կորցնելով ամբողջ պատկերը։ Միշտ կա ավելի մեծ պատկեր, շատ ավելի գլոբալ process, որի մի դրսևորումն է ընդամենը ցանկացած սիմպտոմ։ Ինձ համար հետաքրքրի զուգադիպությամբ հանրահավաքները ավարտվեցին Լավրովի այցով եւ Հայ-Ադրբեջան, Հայաստան-Ադրբեջան-Ռուսաստան ուրեմն ճանապարհների այդ ծածման հետ կապված որոշումով, որը Լավրովն ասաց դինելու է პარզացված ռեժիմով Նիկոլ Փաշինյանը Ալ Ջազիրայի տված հարցազրույցում ասաց դինելու է პარզացված ռեժիմով Իսկ Ադրբեջանի անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարեց, որ մենք նման մի ճանապարհել սահմանից 5 կիլոմետր հեռու, Մեղրու սահմանից 5 կիլոմետր դեպի Իրան նման մի ճանապարհել կառուցում ենք Իրանով, որովհետեւ Ադրբեջանի հյուսիսային շրջանները, Կապեն, Հարավային շրջանները, Կապեն Նախիջևանի հետ։ Udranov-iphrev handeser galis vor Hayastan et menashnorits kartes te meng Hayastanin tulchenk ta vor ink unenayn menashnore vor iphrev miayn Hayastanorov enk meng kapvum Nakhichevan-i het aylev Iranov enk kapvum yev da nerkaratsmer vorpes Aliyev-i khora tapants khagakha divanagitutsyan argasik es amen inch mi tegh havakhelov գալիս էm այն եզրակացության, որ այն ու ամենայնիվ այն այն ալիևի հետ է կամ պայմանավորվածություն։ Այդ պայմանավորվածությունները Հայաստանով անցումը շատ խոճուճ կազմակերպեցին, mm -hmm. որովհետև այնտեղ արտահոսք կա համեմս ազատություն դրա մասին խոսած, որ լինելույեն սահմանապահները FSB, լինելույե մաքսայինը հայկական, այնուհետև կալոնան ուղեկցվելու են հայկական ուժերը, բանը FSB ներկայաց չի հետ միասին։ Մի խոսով բարթացրեցին, ինքս թվում է ինչքան էլ པարզեցված է, խոսում եմ པարզեցված բառը, Թարսիպես կարծես թե շատ ավելի բարթ, հա, եւ դրա համար այնուամենैव Իրանով եւ եւի ել ավելի պարզեցված եղանակով նրանք կհաղորդակցվեն Նախիջևանի հետ։ Բայց ես ամեն ինչի մեջ որոշակի զիջումներ Հայաստանը արեց, ենթադրում եմ որոշակի որտեղից սпасենք այդ ծիծումներին Թեկուս հենց այն տեղից որ FSB-ն է այդ սահմանին կանգնում FSB-ն կարar միայն ճանապարհ որտեվ պայմանագրի մեջ գիտեք 9-րդ կետը ինչպես աֆիքսված ապա շրջափակում իրականացվում ա բայց Նախիջևանի հետ տրանսպորտային կապի ուրեմն Որಷ್ಟե ճանապարհն է հսկում է FSB-ն, այլ հաղորթակցությունը, այդ տրանսպորտային շարժն է հսկում, այսինքն FSB-ն ոչ թե պիտի ոչ թե պիտի կապ, ըստ պայմանագրի։ Որಷ್ಟե պիտի կանգնած լիներ սահմանին որպես սահմանապահ, ակ կոլոնան ուղեկցող հսկողը։ Հսկողը պիտի լիներ։ Սրանով է տարբերվում, ը զ sense asem Լաչինի միջանցքում կանգնած ռուս զինվորը։ Թողենք որ նախ հաղաղապահն է, բանը, FSB-ն է։ Սրանով է տարբերվում Լաչինի միջանցքում կանգնած ռուս զինվորը ապա շրջափակող ճանապարի بيرանը կանգնած ռուս զինվորից։ Արդյունքում Հայաստանը զիջումներ արեց։ Արդյունքում Հայաստանը Լաչինի միջանցքին մոտեցրեց այդ բարձվող ճանապարը, այնքանով, որ ընդտեղ կանգնելու է FSB զինվորը։ Մենք կարող ենք դրանից շատ ված չձգալ ասելով որ սեստենց օտանավակառնում էլա կողնած FSB-ն Պարսկաստանի հետ սահման, Իրանի հետ սահմանին էլա կողնած FSB-ն, այսինքն FSB-ն միայն չի կողնած Բանում, Վրաստանի հետ սահմանին, հա, բայց Թուրքիայի հետ սահմանին միգուցե կողնի FSB-ն, հասկանում եք, որ դրամաբանական չի Հայաստանի Հանրապետության սահմանին չի պիտի կողննի ռուսական սահմանապահ Ռուսական սահմանապահ ծառայության ինչ գործ ունի Հայաստանի Հանրապետան եւ Իրանի միջև սահմանին։ Օթանավականնի՞ն ինչ կապ ունի։ հիkins, Հիմա էլ հայտնվեց Ադրբեջանի հետ սահմանին։ Այս զիջումները անելուց հետո տղեկը ծրվում են տներով։ Ինչ նպատակի հասան։ Չգիտեմ, բայց ես չեմ կարող այս բոլորը միասին նույն падկերի մեջ չտեսնել։ Ահա։ Բան Մանասյան, Արդյոք այս ճիճումները նաեւ այն բանի համար են, որ Ռուսաստանի Դաշնությունը ամուր մնա մեր տարածաշրջանում։ Իհարկե։ Մեր հաշվին արվող ճիճումները։ Դեսեք, Ռուսաստանի ազդեցությունը տարածաշրջանում Ռուսաստան ամենից անելույա որ լինի հարատեվ։ Բնականաբար i հաշիվ հայաստանի հանրապետության եւ հայաստանցիների շահերին դա բնական է պուտինը ես վերջի իր մի քիչ օր առաջ հայտարություն արեց եսպիսի հանդիպում էր եւ եսպիսի հայտարություն արեց երկրները կամ լինում են կ colonies գաղութ կամ լինում են սուվերեն երրորդ տարբերակը չկա պուտինի ձևակերպումնա մնացածը ասում եք կապչունի ո՞նց են կոչվում նրանք կամ սուվերեն են կամ կալոնիա են կամ գաղութ են հիմա այդ նույնը եկեք հայաստանի վրա գնանք Հիմա մենք ሱվերեն ենք, սահմանապահ, եթե որ մեր ճարտարապահը ռուսական ճարտարապահն է։ Մենք ሱվերեն ենք, եթե ሱվերեն ենք։ Եթե ሱվերեն չենք, ուրեմն դա գաղութային վիճակ է։ Իսկ գիտեք ինչ, կա, ազատությունը յենթադրում է ազատության իրավունքը, ազատության իրալիզացիան յենթադրում է դուրս գալ այդ գաղութային վիճակից։ Ես չեմ ասում ճշտանալ, օտարանալ, ամենևին, ավելի լավ բարեկամներ գտնել, ամենևին։ Ավելի լավը չեմ կարծում, թե մյուսները այդպես առանձնակի քոռացել են հայերի ու հայաստանի համար։ Ամենևին, բայց գիտեք, ինչ սա ծուվերենությունը սկզբունքայինն է եւ այստեղ Պաշինյանը տանուլ է տալիս։ Իմացի ավելի մեծ դժբախտությունից ամես փրկում, չգիտեմ, բայց այստեղ տանուլ է տալիս ու հազար ներողություն, բայց Ալիևը ասում է մի ջանցք, Ալիևը հասավ նրան, որ ինչպես լաչինումա կողնած ռուսական զինվոր, այնպես էլ ռուսական զինվոր կարծես թե արտահոսկից ազատության տված հրաπαրակած տվյալների այնպես էլ այստեղ է, է կողնելու ռուսական զինվոր։ Ինչու։ Ինչու է ռուսական ճարտարապահը կողնում այնքեր։ Որովհետև ի՞նչ։ Թո ռուսական FSB-ն ուղեկցել էt կալոնան, ոնց որ storage-ելես, որ տրանսպորտային հոսքն ա նա ա վերահսկելու հաշկանակ ոչ թե ճանապարը։ Իս դու տալիս ես նրան ճանապարի վերահսկման մանդատ։ Ինչի՞։ Փոխանակ հակառակը դու գնաս Պարսկաստանում ասես Պարսկաստանից ինչն ապա։ Օրինակ լավ, ենթադրենք Ադրբեջանը ագրեսիվ է իրանը ապահում մեր արևելյան սահմաններին, Հայաստանի Հանրապետության։ Պարսկաստանը ինչա անում որ օրինակ պարսկական սահմանին հայ իրանական սահմանին FSB-ն ակննած։ Ինչո՞ւ անում པ་։ Ինչ էս, ինչ էս ակնկալում։ Ո՞շ մի բան դու էլի գնա պուտինի խոսքին։ դու կամ գաղութ ես կամ souveren։ Պարոնայք իշխանավորներ, դիգնայք իշխանավորներ։ դու կամ souveren եք դարձնում երկիրը կամ գաղութ։ Իսկ էս ամենում, պարոն Մանասյան, ժողովուրդը անելիք ունի պահանջ դնելու այս պահին հնարավորություն ունի, որովհետև եթե տեսանք ընդդիմադիրների հավակները կարծես թե ժողովուրդը դուրս չեկա որ քանել ամեն դեպքում դել պահանջեր դրված արցախի հարցում որովհետև անկ անկեղծ չեն ընդդիմադիրները ժողովուրդը դա շատ լավ հասկանում է ժողովուրդը պահանջը կարող է հստակ չձևակերպի բայց դիտեք այս ժողովուրդի ասվածը ընդհանրως որպես համակարգ ինչպես է ձևավորվում Կան ենթադրենք սովորական մարդիկ, որոնք դիշեր ծրեք աշխատում են։ Այդ մարդկանց միջից ոնց էլ չլինի, այդ մարդկանցից հենց դուրս են գալիս հրապարակախոսներ օրինակ։ Հիմա բլոգեր են ասում։ Կան ինչ-որ ակտիվիստներ։ Այդ նույն մարդկանցից, որոնք գիտեք, ինչ իրանք հացը վաստակում են աշխատելով, ինչ-որ գործ անելով, նրանք ինչ-որ կլասիկ քաղաքական գործիչներ չեն, հա, որ իրանք տենց գնան կան հարցազրույցներ տան ու դրանով տուն պահեն։ Չէ, այդ մարտիկ կոնկրետ քտրտում են տուն պահելու համար։ Հիմա այդ մարտիկ հաջողորդը այդ մարտքածով իր ասելիկը ներկայացնում է։ Ինչքանով է դա էական, ինչ թվում է էական, բայց մենք բոլորով բոլորով հասկան, մենք ազատություն ուզում ենք, թե՞ չէ։ Ես բաներ կասեմ մարտքած դուրը չի գա։ Մենք պատրաստ ենք թքել ու գնալ, հա, հասկան, 3 միլիոնով պատրաստ ենք արտագաղթել հանուն ազատ ապրելու եթե մենք դրան պատրաստենք մենք ստեղել ազատ կապրենք եթե մենք դրան պատրաստ չենք մենք հայաստանի հանրապետությունում ազատ չենք ապրելու հասկանում եք եթե մենք կարող են մենք կարող ենք ցան ասել կգտնենք գտնենք։ Ինչի չեն գտնի, որ այնքան երկրներ կան, որտեղ մարդու իրավունքներն այնքան բարձր են ու այնքան հարգված են, որ դու հանգիստ կգտնես այդ ազատությունը, բայց եթե քեզ գիտեն քո իշխանավորներից սկսած, քեզ գաղութացողներից վերջածած։ Եթե գիտեն, որ կարող են գալ քեզ, խափել մի երկու հատ կեղծ հայերեն ասիրական, չգիտեմ, ապրումներով ու դրանով դու հաշտվես կո ան ազատվիճը ասես ոչինչ թո ես բանտարկյաց բանտարկված լինեմ բայց լինեմ իմ հայրենիքում չէ ես ու չեմ ուզում բանտարկված լինեմ իմ հայրենիքում ես գերադասում եմ օտարության մեջ ազատությունը քան բանտարկված իմ հայրենիքում իսկ հայրենիքում ազատություն գտնելը ինչպես պիտի լինի ասաց իմ սահմանին կանգնած իմ սահմանապահը վերջ իմ տարածքով անցնում դարդայիմ սեփականությունն է հաշվում եք Իմ սեփական տարածքով ինքնից հարցնում են նոր ենա գնում գալի ոչ թե ինձ ասում են լսի կը համաձավես կը համաձավես չես արմաձավի ինձ քեզ կը սսկացնեն որ որըլ չի ասած։ Սրա հետ կուզենայի համեմատություն անցկասնել այն որ այսօր մեր ազգի մեծ մասում ընտանիքներում դեռևս շարունակում է քննարկվել այն հարցը որ մեր worth-իները պիտի ճճառային հայոց բանակում։ Այս ամենը դրան չի տանում որ մենք մեր պատասխանատվությունից խուսափում ենք։ Տեսեք Ընթերապես ժո, ժողովրդի վերաբերմունքը ինչ որ արժեքի կամ ինչ որ բանի նկատմամբ դուք պետքա հակառակ կողմից էլ նայեք։ Հետադարձ կապը ինչպիսին է։ Ես ծառայել եմ հայական բանկում, Հայաստանի Հանրապետության բանկում։ Իհարկե դա տենց մեծ ձեռքբերում է հայոց բանկը, բայց այդ բանկի ինչի էր նման։ Մարտիկ տասնյակ հազարավոր, 100 հազարավոր տղաներ ծառայել են բանակում։ Այդ բանակի ինչեր են։ Դուք չեք կարող գնալ իրանց հայրենասիրական երկերով համոզեք, որ այդ բանակում չկային քիչա գողական բարքեր։ Ընդդիմադիրները ասում են, որ ժամանակին մեր բանակը եղել է ամենամարտունակն էի։ Դուք չեք կարող մարդկանց մոռացնել, դրանք արդեն 45 տարեկան են, որ չեն եղել արյունոտ բանը։ Արյուն, ասենք, ծրիզիվը մտնում էր ու այնից մի ծեծու ջարդեր տեղի ունենում, ինչու՞ հարաբերություններ parzelu status որոշելու համար։ Այդ էնս ոչ բանը, ո՞նց է կանոնա կանոնակարգային։ Ո՞չ կանոնակարգային հարաբերություններ։ Դուք չեք կարող ասել, որ գիտեք ինչ կա։ Լիդերներն են, սերժանտներ, իսկ սերժանտներն էլ կառավարում էին զորքը, օրինակ։ Ի՞նչ եղավ այդպիսի բան։ Ժողովուրդ ջան, այտու ու բոլորը 100 հազարով մարդիկ դա գիտեն։ Սուս նստած, նստում ենք։ Օրինակ ոնց է, իրեք հայտարություն Իշխան Իշխան Սաղաթելյանը, մենք ոչ մի վարքյան չենք զիջի, ոչ մի քայլ չենք զիջի, փոթ պատումա, խոսումա նրա մասին, որ ծրվում ենք տներով։ Բայց այդ ծրվենք տներով գորում ենք ոչ մի վարքյան չենք զիջի, ոչ ոչ մի քայլ չենք զիջի։ Գիտեք իշքը, դա դիսոնանս է առաջացնում մարդկանց մեջ։ Ովքի է տենումա դու 100% ով նահանջում ես ու գորում ես գրո դա անկեղծության հարց չէ արդեն դու արդեն կամ քեզ էս դրե ինչ որ բանի տեղ կամ դիմացնիդ ինչ որ ված բանի տեղ էս դրե շատ ված բանի տեղ էս դրե որ դու տենց ասում ես գրոհում եք ու 100%-ով մարտիկ նաաջեն տեսնում նույնը բանկի մասին յուսը յուսը հիմա վերադարձանք ընտանիկներու տա մարտիկ իր եթե բանկում մարթու իրաւունքները մարթու իրաւունքները դա տենց սիրուն բարեր չեն է ոչ ոչ ոչի ց առավել չի բանկում չի կարա մեկը յուսից ավելի ազատ ապրի Ինչու էt մշակույթը չի զարգանում մեզ։ Որտեւ ժողովուրդն է հետ ամնած։ Որովհետև ժողովուրդը ինքնին եղել է մի ժողովուրդ, որտեղ ոստիկանին դիմելը եղել է անբարոյականությամբ, պիտակվող մի արարք։ Ոստիկանին գնաց դիմես ասես՝ «Այի իրավապահ գործունեությունը կո ծավալի իրականացրու», դա համարվում է անբարոյականություն, չէ՞, գործտալ այսպես ասած։ Հիմա այս ժողովրդի մեջ դուք ինչ բան կառնակարքային հարաբերությունները եկ պատկերացնում է ժողովրդի ընտանիքներում ու փողոցներում դաստիրակված։ Չթեվ շատ երեխաներ դաստիրակված էին, նորմալ տներից էին դուս գալի, բայց մի երեք հոգի խուլիգան կար այն ամբողջ զորամասը վերած էին մի ուրիշ բանի։ Զորամասի հրամանատարն է թույլեր տալի, որտեպես հերթահեշտ էր կառավարել ու մի հոգի ԱԱԾ-ից չեր մտնում, ասել՝ «Այ երեք խուլիգան, դուք ազգային անվտանգության հետ կապված լուրջ հարցեր եք այդտեղ» բանը խախտում խախտում դուք բանակ եք քանդում ըստեղության չկառուցած դերևը դեռևս չձևավորված բանակ եք քանդում այսպես ոնց կլինի վերջին հաշվում այդ բանակը ձևավորվել է եկեք թարս նստենք շիտակ խոսանք բաներով չե ասակ որ երբ որ շրջապատում էին, ասենք, ինչ որ մի հատ հրաπαрақ, ինչքան տղամարդ կը լցնու, դա պատերազմի ժամանակ էր, 90-ը, 93-94 թվականներ։ Լցնում էին մեքենաները ու ուղակի ռազմաճակատ, ուղիղ ռազմաճակատ։ Վազգեն Սարգսյանի օրոք էսպիսի բաներ ալ։ Սենց չի այդ բանը կձևավորվի, ժողովուրդ ջան, եկեք մի հատ չմորանանք էլի, որ մեխանիզմները Ուրը ես չեմ դա ինչ որ դատապարտում կամ դա գովերքում, բայց հասկանանք, եթե այս մեխանիզմներով դու բանակ ես ձևավորում, երբ որ դու չես կարողանում այնքան ունենաս ներքին լեգիտիմություն ու հեղինակություն, որ կամավորական շարժումով կամ օրինական զորակոչով ձևավորես, զորք, այո, լինելու են եւ այդպիսի բաներ, որտեղ այդ մեկին, որ դու տենց զորով մծրիդ մեքենան տարար, այդ մարդու երախեն իրիկունը հաշչուներ ուտելու, մոմ չկարտունը վառելու քով հավար մեկ էր ասում էին հանուն ազգի են կանում էլի հանուն ազգի էր, բայց այդ մարդ ու երեքն այդ օրը հիշում հասկանում եք կամ չի հիշում յենթագիտակցության մեջ այսօր իրանքի ասում են հիմա քո երեխայի բանա գնալու ժամանակն է ինքը հիշում է իր հաորը ոնց տարան հանուն հայրենիքի այդ օրը ինքը գիշերը մոմ չկար վառելու այդ զմերը իրանք սառում էին հասկանում եք Baltentd նույն ժամանակ, այո, ինչ որ մի ոստիկան Marlboro-եր ծխում։ Օրինակ, ջիպեր քշում, ոստիկան։ Pajero-եր քշում։ Էդ երեքը կարող է լինի, այս միկրոֆոնը առաջ նստած հասկանում եք։ Ոդուք ինչ հեքիաթ եք պատմում, ինչից եք պատմում։ Ես Լյուդովիկոս 14-ին Աս ասում են ասլապետություն ասլ ասլ այդ եսեմ, չէ? Երեւի ես համարում եմ ինքը առաջի քաղաքացին է եղել ընդհանրապես։ Միշտ քաղաքացին վերջ կենա կանգնի ու ասի՝ պետությունն այդ եսեմ։ Հասկանում եք, ոչինչ չի շտկվելու։ Լավ չի լինելու, ժողովուրդ։ Պետությունն այդ եսեմ։ Ցանկացած քաղաքացի պիտի էգոիզմի այս դրսը սա, սա վադբան չի է։ Հենց ես եղավ Քաղաքացին կանգնեցած է պետություն այդ եսեմ։ Եթե դու բանակ եմ ստեղծում, ուրեմն ինձ պաշտպանելու համար եմ ստեղծում։ Իմ տղան, եթե գնումա բանակ, գնումա իր գնում ու հոր ունեցած գույր, ունեցածը պաշտպանելու։ Բայց դու չես կարող բանակ տանես տղային, ասես տղա ջան, դու գնում ես հայրենիքը պաշտպանելու։ Եթե քո հայրը այդ հայրենիքում ճունի սեփականություն, ինքն է դա ճորտա։ Բայց քո հոր կողքը, մեկ ուրիշը, մի անգրագետ Զորբա ունի գործարան։ Այդ գործրանից ստանում աշահույթ կամ դեր շահույթ ունեն, չի գիտեմ, օրինակ դեղատներ, որտեղ 1-ից 10 դեղ են ծախում, ենթադրենք, իսկ քո հայրը, որ ճունի تۆշակսքի ճի արիկում կամ չի գիտեմ, իրա սեփական դեղերը առնելու համար, քեզ գալի պատում են, որ դու գնում ես հայրենիքի համար։ Եթե ինքը գնում է հայրենիք, հայրենիքի համար, հայրենիքի սեփականը ծության թուղթը վկայական է, ինքը պետք ունենա։ Հերիք եղավ տենց լոզունգներով։ Իսկ դես սեփականության թուղթ ունենա, ով չի գնա։ Ինչ ես ճեմ զույն ունեցածը աշխատման։ Բայց եթե ես ոչինչ չունեմ կործնելու, ինչը գնամ աշխատման։ Մնում է բանակից թռնելը։ Եկեք սենց նայենք հարցերը։ Դե, վստահաբար այն մարդիկ, ովքեր սոցիալապես լավ պայմաններում չեն ապրում, ցանկություն չունեն հարուստների ունեցածը պահելու համար հասնել բանակ։ Կամ եթե ինքը գնում է հարուստի ու մեծ հաճույքով իրան դու պետի նորմալ վճարես, այսինքն լինելույա կամավորական կամ վճարովի բանակ, լուրջ վճարովի բանակ։ Այդ դա էլ է նորմալ, ամբողջ ամերիկան այսօր դրա վրա է։ Ամերիկան հասած նրա նա հասկացավ, ուրեմն երկու ձև կա։ Կամ դու սոցիալիզմ ես ունենում կամ բարձր սոցիալական բանը հարաբերություններով երկիր։ Ու այդտեղ ասում ենք գնում ենք հանուն ընդանուրի աշխատանելու կռվելու, կամ դու չես կարողանում ձև ձևավորել այդպիսի սոցիալական երկիր սոցիալիզմ չես կարողանում կոմոդ կառուցես ու դու կապիտալիզմի օրենքներով ես գնում բանակ ասում ես տղա ջան ի՞նչ չա 2000 դոլար 1000 դոլար ես քեզ ամիսս է տալիս հարգելի սպա ես քեզ տալիս եմ 3000 դոլար ամիսս է տալիս դու գած ծառայես ասում ես ո՞հի չեմ գա քո զովելուց հետո էլ դու ստանում ես բնակարան կոնտանիքի բարձագույն կրթություն ես մի անձ փաթեթ են առաջարկում ամերիկացիները Ու այս ձևով մարդիկ գնում են ծառայելու բայց դու չես կարա զինվորին հանես ամսական 2000 դրամ ատամի պաստայի եւ չո, խոզանակի համար փող տաս 2000 դրամ ու 액세սարի կյանքը տուր, երկու դու երկու տարի դու պարտավոր ես չկա նման պարտավորություն Օինակ։ Բանակում բանմանացյան 18 թվականից սկսած որևէ դրական փոփոխություն Yerevan։ Չգիտեմ, ես բանակից այդքան հաղորդակից չեմ, ես գիտեմ 18 թվականից սկսած ինչա տեղի ունեցել բանակի վրա անգամ ստրեսի դեպքում, պատերազմի դեպքում։ Բանակը ջաղջախվելա։ Հիմա դրականիչ փոփոխության մասին են խոսում։ Օլիմպիականին պատրաստվելա, գնացելա թիմը ջաղջախվելա։ Հիմա օլիմպիանոմ դրական փոփոխություն աղելե՞։ Եսինչ չի մանա, megen ել է, թե չէ, ով որ կասի ելել է, ինձ համար կլինի շատ կասկածելի կաս եւ ա, ա, ոչ համոզիչ։ Այդ արդյոք ամեն դեպքում պիտի համակերպվենք, որ այս տարածաշրջանում մենք պիտի հավասարապես խաղաղությունը եւ patriotism-ին զուգահեռ շգենակ։ Այսինքն խաղաղությունը ու պատրիոտիզմը իրար հավասար պիտի ընթանան։ Իմ կողմով մենք էլ համակերպվենք այդ իրավիճակի հետ, թե մենք ամեն դեպքում ինչ որ պահի կարող ենք թելադրող դառնալ մենք չենք կարող թելադողջ դառնալ։ Էլի եմ ասում, արտագախտը դա ցենտր լույսում է։ Դա շատ լավ լույսում է, միշտ կա ալտերնատիվը։ Հังարց որևից է մեկը մեզ թող փակողում է չpatկերացնի, այն որ ասում է դա իմ դիվացա է, էլի այդ տարբերակը չկա։ Լիքը երկներ կան, որտեղ կարելի է շատ լավ նահանջել։ Հա, եթե Իշխան Սարգսթելյանը կարա այտենց գրոհի նահանջ նահանջ անելով։ Մենք էլ կարող ենք գրոհել են միաց Միացյալ Նահանգներում մի հատ նահանգ գravel ու տեղը տեղին նստել, այնպես բնակլիմայական պայմաններ կան, ինչ ասես, կա, ինչ ասես։ Այնքան հարուստ ու այնքան լենոբոլ երկիրա, որ մենակ Օվցիանոսի ափերին ու Գետերի ափերին են մարդիկ ապրում։ Մեր նման տեղերում, որտեղ ծովից եւ հզոր նավարկելի գետից հեռու է, պրոստը մարդիկ չեն ապրում։ Չեն ապրում։ Պատկերացնու եք երկիրը, ինչ տեսակ երկիրա։ Հա, հիմա Es mec phakugi chka mez hamar, ugaki mez hamar ka voch aykan tsankali, drakan lutzum, da artagaghtna. Hima veradartsank, ete uzumek meng steg mnank. Khoske veraberuma tregkin yev aghchiknerin, ovkel karavarumen. Jogorj jan, chek karum hrajarakan tvek. Versrel ek vor piti karagonak, uren bari yegek, apovek nu gone azatut'una, gone suverenut'une es yergri. Ոչ չենք կարող մենք թերադրող չենինք մեր տարածքում։ Սուվերենությունը դա հենց է տա։ դա, Թարգմանվում է ինքնիշխանություն, ղերիշխանություն, նույն բառն է, նույնն է նշանակում։ Վերջին շրջանում իրադարձությունների կոնտեքստում եկեք ղերիշխանություն թարգմանեն։ Եթե մենք ղերիշխան չենք մեր տարածքում, ո՞ ба մենք ինչ ենք։ ո՞ ба մենք ինչ ենք։ ո՞ ба դուք ինչ եք։ Եթե մենք մեր տարածքում ղերիշխան չենք, Ուզում ենք բանակի հաշլուցենք, հար չկա, գնացիկ բանակի հաշլուցելու։ Ոչ ոք թո չասի, որ մենք սոցիալապես ապաշխանված եւ սոցիալիստական երկիր ենք։ Տենց բան չկա։ Սոցիալական արդարություն այս երկրում չկա։ Հար չկա։ 1000-1500 դոլար ամեն զինվորի համար դրեք։ ու ճիպոտով է զինվորին վարժացրեք, նախ ողջ մնալ եւ երկրորդ հաղթել։ Բայց նախ ողջ մնալ, ես էլա կարեւոր։ Շատ կարեւոր է։ Մեզ մոտ ֆետիշացվածը զոհվելը։ Այո։ Մեր մոտ մերնելը, մերնելը։ Աբանա, դա տեց բարձրագույն արժեքա, բայց ծնվելը, օրինակ եթե մի աղջիկ, ով ամուսին չունի, ինսեմինացիայով, հա առանց ամուսնու յերեսը տեսնելու, առանց տղամարդու յերեսը տեսնելու, հղիանա եւ երեխա ծնի, դա կլինի հանրային բարսավանքի ուրեմն թեմա։ Համաձայն եք թե չէ։ Եթե մեկը ուզումա դարձել է ընթարեն 40 տարեկան, հեսա ուր որայա, մի քանի տարուց այդ աղջիկա մոտ լինելու է ռեպրոդուկտիվ ֆունկցիայի դա դա ես նա ուզում է երեխա ունենա նա ուզում է թռ ունենա նա այդ հարցը լուծի ի՞նչ եղանակով որ ինքնա ճիշտ գտնում դա կլինի եթե նա ծննդաբերի դա կլինի հանրային պարսավանքի առարկա բոլորը կասեն կխմեն որ майրությունը սուրբ է բայց չգիտես ի՞նչ է այդ պարագայում այդ սուրբ майրությունը կդառնա որպես նզովք эտ աճկա համար բայց եթե մեկը գնում ու զոհվում է ու անկախ նաեւ դա նահանջելուցա զոհվում, կրվել չիմանալուցա զոհվում, երկիրը դուրը տալուցա զոհվում, դա չգիտենք մենք։ Կա կարևոր չի արա։ Դա քաոջ, դա արդեն աստվածացնում են։ Ուրեմն տեսեք, մահը barthras-ից դրածա պատվանդանին ծնունդը ուրա կցած ցэхերի մեջ։ Էս ք الخلقով, էս գլխով մենք ուր են գնում։ Այստեղից հարցը առաջանում բան Մանասյան։ Ինչի հաշվին ենք մենք Շարունակում գոյատևել։ Ես նա, այս հարցի պատասխանը փորձեմ մի փոքր ինչ-ն էս միֆական պատասխան տալ։ Երբ որ հրեշտակները գալիս են Սոդոմ Գոմորա ավիրելու, Աբราհամին են մինչև այդ հանդիպում ու հարցնում է, եթե, չգիտեմ, չեմ հիշում, այնտեղ թվերը ասենց ամոթապի, դա մի 50 հոգի ընտեղ արթար լինի։ Կխնայե՞ք Ասմոք քխնայինք։ Աբրամը 3 անգամ սակարկումա։ Չգիտեմ, եթե եթե 10 հոկի արդար լինի քխնայինք, վերջի իշտ նո՞ւմա չգիտեմ, եթե 3 հոկի թե 4 հոկի արդար լինի քխնայինք, #ասմոք քխնայինք։ Ես կարծում եմ, այս երկրում այդ 4 5 10 50 հոկի արդարական։ Եվ ահա դրա համար այն հրեշտակը կամ այն հրեշտակապետը, որ եկել է կործանելու բոլոր հոդվածներով կործանվելու յենթակա էս երկիրը դեր չի կործանում որտեղ այնտեղ կան երևի այդ արթարները որ ասում է այս արթարների այս նահատակների այս վճարված գնի դիմաց ես ձես խնայում եմ ես ձես ժամանակ եմ տալիս խելքի գալու որովհետև այո մնալ քրիստոնեա լուսավորչական, չգիտեմ, առաքելական մնալ քրիստոնեա այսքան պահել սեփական լեզուն, սեփական ինքնությունը, ժառանգությունը նայեք մեր траդիցիայում մեր մեր եկեղեցում նախաхристиանական ավանդույթները ավելի շատ են պահպանված քան թե այն երկրներում որոնք այդ նախաхристиանական ավանդույթները մի քանի 100 հաթարի հետո էլ մեզանից հետո դեռ պահպանում էին։ Մենք քրիստոնեայինք դարձել իրանք դեռ զրադաշտ էին, զրադաշտական էին։ Բայց մենք այդ զրադաշտական օրինակ, հա, որոշակի դետալներ წەسեր ավելի մեծ մոտ պահեցինք։ Քան նրանք սաս կոպիտ կոպիտ ուսը մենք այսօր գամփրենք պահում իսկ իրանք որոնք եղել են այդ դրախտում տեսել են շունը որպես բացարի կենթանի մարդու սածի հոգի շունը հա հա 아รามազդի հա, մոտ հայտնվել նրանք ոնց որ նզովքա իրancs համար այդ շունը իրանստանը ուսսս լիք օրինակներ կարողam վերեն որ մենք որպես ազգ ո՞նց ենք այդ այդ հսկա ժառանգությունը մեր այդ べるում ինչեւ այսօր դա դեժվար է դա գրեթե անհնար էր ով փորձել է ով փորձել է դիտի պահի կամ բնա ջնջվելա կամ զուլվելա մի բան փոխվելա տրանսֆորմացվելա մենք այսքան պահելուց հետո հասել ենք այսօրեր հարճ կամ ես համաձայն եմ շարունակենք այդ ճանապարը բայց պետքա գլուխներս լուրջ թարմացնենք լուրջ վերանայումներ պիտի անենք առանց առանց կաշկանդվելու շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար թարմուղեղով նե դուք լսում կամ դիտում հարցելի ռադիոլոսողներ եւ ռադիոդիտողներ այսօր իմ հյուրներ բժիշկ հայկ մանասյանը տաղավարում աշխատեց մոնիկա մամյանը այսօր այսքանը կհանդիպենք հաջողություն